Ռոբերտի տեր։ Տնօրեն, ոսա փողը, Casting Studio-ի տնօրենին։ Այո։ Դու գիտեմ, որ մեզ մոտ նորություններով եք եկել, որովհետև Casting Studio-ի 2-ամյակի առթիվ դուք բացում եք AGG Art Model School-ը, դպրոց։ Այո, գտնելով, որ այսօր պետք է Հայաստանում ունենանք այդպիսի մի հատ հետաքրքիր դպրոց, որոշել ենք մոդելային դպրոց բացենք։ Ընդունելությունները լինելու է ամսի 10-ից, դասավանդելու է ներկայացնեմ Լուսինեին։ Լուսինեն ի՞նչ է դասավանդելու, մաթեմ, մոդել։ Նորմալ է։ Մոդելները կաղում են մաթեմից, ես գիտեմ։ Հիմա փոխանցեմ Լուսինեին, Լուսինեն կմեկնաբանի մնացած բոլոր այդ ամեն ինչը։ Խնդրում եմ, դու Լուսինեին, Լուսինե, դու դասավանդելու ես ի՞նչ։ Դեֆիլե։ Դեֆիլե։ Որ խնդրեմ կգաս մի վայրկյան։ Մի ամաչի ինձից, արի։ Որ սենց քայլեն աղջիկները։ Ինչպես։ Ոնց որ դու։ Հիմա պատկերացրա, ես քո մոտ casting school-ում եկել եմ ընդունելության, աղջիկ եմ ես։ Ռայոնից եկած իմ համար խեղճ երեխա։ Արդեն դժվար է լինել։ Ոչ մի բան չտեսած։ Ու ամեն ինչ պետք անես, որ հանկարծ ես չփչանամ այսօր։ Աչքերս չբացես այսօր։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Դե այդ ֆիլեի համար ենք եկել։ Վերջացել է։ Վերջացել է։ Հա։ Վաճառում եք ֆիլե մի խոսքով, համ դեֆիլե, համ։ Հիմա, լավ, ֆիլեի համար եմ եկել, դեֆիլե։ Ոնց դե, եկեք ֆիլե։ Սկսենք սպորտային ոճից։ Սպորտիվկա հագնեմ գամ։ Անպայման։ Հագա եկա։ Գնացինք։ Մասիկով, բան եկել եմ։ Ինչ եմ Սկզբից անում։ Գնացինք երկու քայլ։ Աջ, ձախ, ուր։ Ինչ։ Ես կովերի հետևից բան, դու ինչ։ Տենց, ասա, պետք է խիստ լինես, պետք է դասախոս լինես։ Եթե ես ասենք չեմ ենթարկում, ինչ ես անում։ Դուրս կորի, մի ամսա վարձը կբերես, էլ չգաս։ Տենց մեզ մոտ տենց բաներ չի լինելու։ Արա, անվճար է։ Այո։ Լուրջ։ Չէ, անվճար Այնքան որ չի ազգը լավ լինելու։ քայլի այդ Ուղղակի նպատակը։ Ոչ։ Մի հատ ասա, կիսվի մետ։ Մարդ չի լսում մեզ։ Չէ, բնականաբար տենց խիստ կլինենք անպայման, ուղղակի կփորձենք այնպես անել, որ լիովին փոխադարձ մարդիկ հասկանան, թե ինչ է պետք ճիշտ քայլելու համար։ Մի խոսքով պրոֆեսիոնալ մակարդակի դասավանդելու եք։ Այո։ Ես համոզված եմ, որ դու դա անելու եք։ Շնորհակալություն, որ եկար, ճանապարհում եմ քեզ դեֆիլե քայլվածքով, գեղեցիկ։ Լևոն, քեզ ուղղակի մի հարց եմ ուզում տալ, մինչև մոդելային դպրոցը բացելը, դուք ունեք ուղղակի կաստինգ ստուդիո, այսինքն նկարահանումների համար տրամադրում եք Կերպարներ։ կադրեր, կերպարներ, չէ՞։ Այո։ Հիմա ասենք, օրինակ, ձեզ որ զանգարում էին, ասում էին, մեզ պետք է աղջիկ, որ համբուրվում է կինոյում։ Դուք ասեք, ո՞նց եք իմանում, որ այդ աղջիկը համբուրվում է, նկար է բերում, ապացուցում է։ Չէ, ուրեմն իրանք գրանցվելով ցանկացած կաստինգ ստուդիայում, իրանք ունեն հարցեր, բաց տեսարանների հետ կապված, իրանք պատասխանում են այդ հարցերին, այո կամ ոչ։ Հեչ տեսել եք դգլոր տղա, ոչ։ Բաց տեսարանների հետ կապված մեկնաբանում ենք, ինչը նկատի ունենք, համբուրվել կամ եւ այլ եւ այլ կոնկրետ բացատրում Եթե համաձայն են, ես զանգում ասում, ինձ համբուրվող ա պետք, կապը չունի, կինո եմ նկարում, թե ինչ, պրոստը պետք է մեկ որ համբուրվող Կարա լինի։ Կարա լինի։ Դզեց, համարդ կվերցնեմ, լավ, Ղևոնդին ենք ծափարում։ Շնորհակալություն և Դորյանց խումբն է մեզ մոտ այսօր։ Ինչպե՞ս եք, տղաներ։ Լավ։ Լավ եք, դե եկեք ձեզ էլ հերթով ներկայացնեմ։ Գոռ, Արման, Ման, Էդգար, Գագիկ և պրոդյուսեր Վահագն Գևորգյան։ Գիտեմ, որ բոլորիցս է կախված է խմբի հաջողությունը և ամեն մարդ, ամեն ոնց որ խմբի անդամ ունի իր մեծ ներդրումը, չէ՞, որ այս ամեն ինչ եղավ։ Շատ սիրում եմ ձեր խումբը, շատ սիրում եմ ձեր երգերը։ Խնդրում եմ մի քիչ պատմեք Դորյանց խմբի պլաններից, կոնկրետ հենց ինձ էլ է հետաքրքրում և բոլորին։ Բարի երեկո։ Մոտակա պլանները Մոսկվայում կան Մոսկվայում համերգ։ Հա։ Թե հարսանիք։ Հա, դե Արմենչիկը կար, ասենք, սաունդթրեք երգի, դուք եք կարաք հարսանիք նվագեք, տղեկ։ Կարանք, в принципе, հա։ Մոսկվա համերգ, որ օրերին։ Հոկտեմբերի 29-ից մինչև նոյեմբերի 11-ը 4 մենահամերգ ա։ Անդադար։ 4 մենահամերգ։ 4 մենահամերգ։ Ես հույսով եմ, որ այդ ժամանակ կլինեմ Մոսկվայում եւ կգամ ձեր համերգը, որտեվ չեմ ուզում բաց թողեմ, Հայաստանում գիտեք լինում եմ ու շատ եմ սիրում։ Ծափահարություններ Դորյանց խմբին, եթե դուք չունեք էլ ոչ մի բան ասելու։ Մի բան էլ ասեմ, Դորյանց խմբի ես կուլամը, գիտեմ, որ տարիքային սահմանափակում չճանաչելով, լավ իմաստով լացացրեց իրոք շատ մարդկանց, մալադեց, կպել եք մարդկանց հոգիներն այդ երգով։ Դե լավ, միանգամից անցնենք մեր հաջորդ էջին, որը կոչվում է մուլտիվիտամիններ։ Եվ մուլտիվիտամինների համար բեմ եմ հրավիրում Արմուշին։ Do it in person, man. Ladies and gentlemen, you are now tuned in to the very best showman, Jazzy Finzel, Washington Zell. Jazzy Faye, that is for all you numbskulls. Hey, speaking of pimping, that's my nigga. Young Շնորհակալություն, նախ մինչև մուլտին սկսել եմ, մի հատ էլ մի հոգի էլ ա մեզ պետք, որ ներկայացնենք մեր մուլտիվիտամինը։ Հրավիրենք Լավ, որ Տիկոյին նաև։ Ladies and gentlemen, you are now tuned in to the very best showman, Jazzy Finzel, Washington Zell. Jazzy Faye, that is for all you numbskulls. Առաջին մուլտին քաղմասում։ Արստե, հիմա որ դեմքը տենաս կհիշես։ Հա, 100% հիշող եմ։ Նայես, արա ես ֆոտոռոբոտի ծրագիրը ոնց որ փչացել Ում է, եք, հա։ արա։ Ասել, ֆոտոռոբոտի ծրագիրը փչացել է։ Խաչատրյան։ Խաչատրյան։ Լսում եմ, պարոն Մայր։ Այլը։ Լսի, Հա։ թող ես վկան նկարագրի հանցագործին։ Հա։ Դու ցույց տուր էլ, ես ֆոտոռոբոտը փչացել է ոնց որ։ Հա։ Հəl նկարագրի, դավայ։ Տես մի 50-ին մոտ մարդ էր։ Ջղայն։ Ավելի շատ տխուր էլի։ Հա։ Ու ոնց որ ծիծաղում էր։ Ու հարբած էր։ Հարբած էր։ Հա։ Հա, հեսա էսի։ Հա, 100% էսի էր, էլի։ This is the way we found, even though they'll let you down. No, nobody's perfect now. Պատկերացրեք հաջորդ մուլտին գրադարանում։ Բարի օր, մորքուր ջան։ Բարև երիտասարդ, բարև։ Մի հատ էթիկայի կանոնների գիրք բեր ինձ, դավայ։ Cuando tomes tu café, toma tu café con caña que aroma. Cuando tomes tu café, toma tu café con Հաջորդ մուլտին caña. պատկերացրեք փողոցում։ Քուրիկ ջան, կարամ ձեզ ճանապարհեմ։ Հա, հա։ Երկար քայլենք իրար հետ։ Հա։ Բան, կաֆե գնանք։ Հա։ Խոսքի նստենք այդ կաֆե մինչև իրիկուն։ Հա։ Խոսքի հետո գնանք հյուրանոց։ Հա։ Մինչև առավոտ մնանք այնտեղ։ Հա։ Դե ո՞նց եղավ տենց։ Տենց, որտեվ ես քո իմացած աղջիկներից եմ։ This is the way we found, even though they'll let you down. No, nobody. Շնորհակալություն կրկին դեպ փողոցում։ Անես մտածում էր չէր գալու, արա աստվեր ինձ։ Թե նես ջիպ ունես, մտածում ես էտա, աշխարհը կլոր ա, անգեր ջան, մի օր է ես է քեզ պետք գալու, անես օրը մի արի, անգեր ջան, արի, արի, կողքի տակը, դավայ, դավայ։ Cuando tomes tu café, toma tu café con caña que solo la caña da aroma. Cuando tomes tu café, toma tu café con caña. Caña da aroma con azúcar y con caña. Cuando tomes Հաջորդ tu մուլտին, որ ուզում եք café, ներկայացնել, պատկերացրեք գյուղի վարսավիրանոցում։ Աշխեն տատի։ Յա, Վարդուհի ջան։ Բարև, ո՞նց ես։ Բարև, Ազիզ ջան, դու ո՞նց ես։ Շնորհակալություն, լավ եմ, հանդիպման եմ այսօր։ Լուրջ ես ասում, ի՞նչ պետք է անենք։ Մի հատ ինձ սիրուն ասրել։ Դե նստի, բան ես։ Հələ ինձ ասա, այդտեղ են սիրուն, հա։ Հա, որտեղի տղա է։ This is the way we found, even though they'll let you down. No, nobody's perfect now. Don't let them hold you. Շնորհակալություն, Գարիկ, Արտուշ Նիկո։ Listen to them now. Շնորհակալություն, իսկ հիմա հաջորդ էջը, վիդեո էջ, Ջեյմս, դիմավորենք։ Ավտոյով տեղ գնալուց քեռիդ լեզուն դուրս գցած գլուխը պատուհանից չի հանի։ Մեր թատրոնը այնքան վատն էր, որ ներկայացման երկրորդ ակտը գային էր գրել։